شروع کار نمیشه از که نظر داریم چه پس چه خمتم این راینه بود آن ویچاکو ما این آبی واس ویچاکو مکتوبلی ارکیه بود مکستی فاز این بروش آتیلوم ایش بر چاپوف فرقی نرمیست Ագերի գործունեությունն է աշիվի առնելով 50-ից 50 հազարից ավելի գյուղատեսական ուրեմն խնդիրներ, որոնք մանչել էր կապված ծառայության դաշին գյուղատեսությունը կոմիսիոնը հիմնական մասին շնորհակալություն Մեր նիստ ավարտվեց, մագերի գործընկերներ, մինչ ամիտում հերթական։